Բարի օր, սիրելի երեխաներ, եթերում հերոստադպրոցն է, և ձեզ հետ է Վիկտորիա Ամբրահամյանը։ Ինչպես հիշում եք, նախորդ դասի ժամանակ մենք սկսեցինք ուսումնասիրել երանգյունաչափական ֆունկցիաները, և այսօր մենք կշարունակենք։ Դասի թեման է երանգյունաչափական հիմնական նույնություններ։ Դիցուկ ունենք միավոր շրջանագից երեխաներ, միավոր շրջանագծի շարավիղը հավասար է 1-ի։ Եվ այդ շրջանագծի կենտրոնը համընկնում է կոորդինատների սկզբնակետի հետ։ Դիտարկենք OMD երանգյունը, որտեղ որ M կետը գտնվում է այդ շրջանագծի վրա։ M կետի կոորդինատներն են X և Y։ Տեսեք, հիշում եք երևի, որ ալֆա անկյան սինուսը ուղանկյուն երանգյան մեջ մենք ուսումնասիրել ենք, դա դիմացի էջի հարաբերությունն է ներքնաձիգին։ Մեր դեպքում OMD երանգյան մեջ MD դիմացի էջն է, իսկ OM ներքնաձիգ է, ապա կունենանք սինուս ալֆա հավասար է MD հարաբերած OM-ի։ Եվ քանի որ մեր շարավիղը հավասար է 1-ի, OM-ը հավասար է 1-ի, մենք կարող ենք գրել, որ սինուս ալֆա հավասար է Y-ի հարաբերությանը 1-ի։ Y-ը, ինչպես հիշում եք, M կետի օրդինատն է։ Կոսինուս ալֆան նույն երանգյունից երեխաներ կլինի OD-ի հարաբերությունը OM-ի։ OM-ը պարզ է հավասար է 1-ի, իսկ OD երեխաներ M կետի աբսիսն է, X-ն է, ապա ստացվում է, որ կոսինուս ալֆա հավասար է X-ը հարաբերած 1-ի, ապա կոսինուս ալֆա հավասար է X-ի։ Ինչպես տեսնում եք երեխաներ, մեր OMD երանգյան համար ալֆա անկյան տանգենսը կլինի Y-ի հարաբերությունը X-ի։ Հիշում եք, այո, դիմացի էջի հարաբերությունը գիծ էջին։ Իսկ քանի որ Y-ը դա սինուս ալֆա էր, իսկ կոսինուսը X-ն էր, հա՞, կարելի է գրել, որ տանգես ալֆա հավասար է սինուս ալֆա հարաբերած կոսինուս ալֆայի։ Իսկ կոտանգենս ալֆա ինչպես կլինի, հակադարձ է, այո, պետք է լինի X-ի հարաբերությունը Y-ի, գիծ էջի հարաբերությունը դիմացի էջին, եւ քանի որ X-ը կոսինուս ալֆա է, իսկ Y-ը սինուս ալֆա է, կարելի է գրել, որ կոտանգենս ալֆա հավասար է կոսինուս ալֆա բաժանած սինուս ալֆայի։ Մենք ստացանք երկու կարևոր բանաձև երեխաներ՝ տանգենս ալֆայի եւ կոտանգենս ալֆայի համար։ Եթե մենք տանգենս ալֆա անգամ կոտանգենս ալֆա արտադրյալի մեջ տեղադրենք համապատասխան կոտորակները, սինուս ալֆա հարաբերած կոսինուս ալֆայի անգամ կոսինուս ալֆա հարաբերած սինուս ալֆայի, մենք կարող ենք կրճատել սինուս ալֆաները եւ կոսինուս ալֆաները եւ կստացվի 1։ Ապա ստացվում է, որ տանգենս ալֆա անգամ կոտանգենս ալֆա հավասար է 1-ի։ Դիտարկենք նույնպես մեր OMD երանգյունը, և գիտենք, որ այս երանգյունը ուղանկյուն երանգյուն է, կարելի է կիրառել Պյութագորասի թեորեմը։ Բավական հաճախ ենք կիրառում, ինչպես տեսնում եք։ OM քառակուսի հավասար է MD քառակուսի գումարած OD քառակուսի, այո։ Եվ OM-ը մեր շարավիղն է, հավասար է 1-ի, իսկ մենք կարող ենք այս MD և OD-ի փոխարեն տեղադրել համապատասխանաբար Y-ն ու X-ը։ Եվ կստանանք, որ X քառակուսի գումարած Y քառակուսի հավասար է 1-ի։ Ուղղակի Պյութագորասի թեորեմն ենք գրել այս երանգյան համար։ Իսկ քանի որ կոսինուս ալֆան հավասար էր X-ի, իսկ սինուս ալֆան հավասար էր Y-ի, մենք կարող ենք X-ի և Y-ի փոխարեն տեղադրել այս երանգյունաչափական ֆունկցիաները, և ստանում ենք շատ կարևոր նույնություն. Սինուս քառակուսի ալֆա գումարած կոսինուս քառակուսի ալֆա հավասար է 1-ի։ Շրջանագծի վրա վերցնենք կետ, այնպես որ այն գտնվի առաջին քառորդում։ Այդ կետի կոորդինատները երեխաներ, աբսիսը դրական է, օրդինատն էլ նույնպես դրական է։ Եվ դրա համար մենք կարող ենք ասել, որ սինուս ալֆան մեծ է 0-ից, կոսինուս ալֆան նույնպես մեծ է 0-ից։ Իսկ քանի որ տանգենսն ու կոտանգենսը համապատասխանաբար սինուսի և կոսինուսի հարաբերություններ և կոսինուսի և սինուսի հարաբերություններ, մենք կարող ենք ասել նաև, որ տանգենս ալֆան մեծ է 0-ից և կոտանգենս ալֆա նույնպես մեծ է 0-ից։
Այստեղ դուք տեսնում եք կետը, որը վերցրել ենք մենք շրջանագծի վրա, այնպես որ նա համապատասխանում է երկրորդ քառորդին, և այդ կետի կոորդինատները երեխաներ. Այս դեպքում x-ը բացասական է, աբսիսը, իսկ կոորդինատը դրական է. Համապատասխանաբար ստանում ենք, որ սինուս ալֆան մեծ է 0-ից, կոսինուս ալֆան փոքր է 0-ից, այո, քանի որ x-ն էր կոսինուս ալֆա, ինչպես հիշում եք, տանգենս ալֆա եւ կոտանգենս ալֆա երկուսն էլ փոքր են 0-ից, քանի որ մենք կունենանք տանգենս ալֆայի դեպքում դրականի հարաբերությունը բացասականին բացասական է, իսկ կոտանգենս ալֆայի դեպքում բացասականը բաժանում ենք դրականին, դրա համար եւ տանգենսը եւ կոտանգենսը այդ դեպքում բացասական են։ Նույնպես կարելի է որոշել նշանները երանգյունաչափական ֆունկցիաների մյուս քառորդներում։ Եվ ունենք, դուք էկրանին կարող եք տեսնել երանգյունաչափական ֆունկցիաների նշանները. Սինուս ալֆայի, կոսինուս ալֆայի, տանգենս ալֆայի եւ կոտանգենս ալֆայի։ Քառորդները այդպես ենք համարակալում, երեխաներ, տեսնում եք, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, եւ անկյուններին ուշադրություն դարձրեք աստիճանային չափերի. 0 աստիճան, այնուհետեւ 90 աստիճան, 180 աստիճան փրված անկյունը ստացում, այո, այնուհետև 180-ին գումարենք 90-270 աստիճան, եւ եթե գումարենք 90, ստանում ենք 360 աստիճան։ Ընդհանրապես հարմար է ուսումնասիրել երանգյունաչափական ֆունկցիաները այս շրջանի օգնությամբ, քանի որ այս ֆունկցիաները պարբերական են, պարբերական ֆունկցիաներ են երանգյունաչափական ֆունկցիաները։ Այստեղ ունենք այսպիսի առաջադրանք. Մենք պետք է որոշենք արտահայտության նշանը։ Տեսեք, սինուս 105 աստիճան, անգամ կոսինուս 37 աստիճան, անգամ տանգենս 85 աստիճան եւ անգամ կոտանգենս 93 աստիճան։ 105 աստիճանը, այդ անկյունը գտնվում է երկրորդ քառորդում եւ սինուսի արժեքը այնտեղ դրական է։ Կոսինուս 37 առաջին քառորդն է, դրական է, տանգենս 85 աստիճան նույնպես առաջին քառորդն է, դրական է, իսկ կոտանգենս 93 աստիճանի բացասական է, քանի որ 93-ը երկրորդ քառորդի անկյուն է եւ այնտեղ կոտանգենսը բացասական է։ Եվ երկրորդ օրինակի համար ունենք այսպիսի նշանները, երեխաներ, այո, չասացի, որ առաջին օրինակի դեպքում ընդհանուր արդյունքը բացասական է, այսինքն արժեքը փոքր է 0-ից։ Երկրորդի դեպքում մենք ունենք այսպես դասավորած նշանները՝ մինուս, մինուս, պլյուս եւ պլյուս, համապատասխան ընդհանուր արտադրյալի արժեքը մեծ է 0-ից։ Ունենք այսպիսի խնդիր, երեխաներ, գտնել բետա անկյան երանգյունաչափական ֆունկցիաների արժեքները, եթե սինուս բետան հավասար է մինուս 40-41-երորդի և բետան մեծ է 180 աստիճանից և փոքր է 270 աստիճանից։ Եկեք լուծենք միասին։ Սինուս բետան հավասար է մինուս հավասար է մինուս 40-41-երորդի։ Եվ հայտնի է, որ բետան մեծ է 180 աստիճանից, գրենք ուղակի գրատախտակին դա, և փոքր է 270 աստիճանից։ Ինչպես կարելի է գտնել կոսինուս բետա։ Կիրառենք հիմնական նույնությունը։ Սինուս քառակուսի բետա գումարած կոսինուս քառակուսի բետա հավասար է 1-ի։ Սինուս բետան հայտնի է, արտահայտենք կոսինուս քառակուսի բետան։ Կոսինուս քառակուսի բետա հավասար է 1-ից պետք է հանենք սինուս քառակուսի բետա, այո, եկեք ամիջապես տեղադրենք արժեքը, հանած 40-41-երորդ բարձրացրած քառակուսի։ Հաշվենք, 1-ից պետք է հանենք, քառակուսի ենք բարձրացնում եւ ստանում ենք դրական 1600-1681-երորդ, 1600-1681-երորդ։ Մեկը 1681-1681-երորդն է, կատարենք հանումը եւ կստանանք 81-1681-երորդ։ Քանի որ մենք ունենք կոսինուս քառակուսի բետա, իսկ մենք պետք է գտնենք կոսինուս բետան, պարզ է, որ կոսինուս բետան հավասար պետք է լինի կամ
41-րդի կամ մինուս 41-րդի, ինչից է կախված դա երեխաներ, ուշադրություն դարձնենք, թե որ քառորդում է գտնվում բետա. 180 աստիճանից մինչ 270 աստիճանը. Դա երրորդ քառորդն է և երրորդ քառորդում կոսինուսը բացասական է, դրա համար կգրենք կոսինուս բետան հավասարը մինուս 941-րդի. Ստացանք կոսինուսի արժեքը. Պետք է գտնենք տանգենս բետա և կոտանգենս բետան։ Տանգենս բետան հավասար է սինուս բետա բաժանած կոսինուս բետայի։ Եվ սինուս բետայի արժեքը մինուս 40-41-րդ է, պետք է բաժանել կոսինուսի արժեքին, մինուս 941-րդի բաժանենք, մինուս 941-րդի։ Պարզ է, որ դրական կստանանք տանգենս բետայի արդյունքը, մենք պետք է գրենք 40-41-րդ անգամ 41-րդ, 41-րդ կարելի է կրճատել և կստանանք 49-րդ։ Իսկ կոտանգենս բետան տանգենս բետայի հակադարձն է և կարելի է գրել, որ կոտանգենս բետան, իհարկե կարելի է գրել կոսինուս բետան հարաբերած սինուս բետայի, սակայն մենք գիտենք, որ հակադարձ ֆունկցիա է այո, և կգրենք 9-40-րդ, նույնպես դրական։ Կարող ենք ստուգել երեխաներ, էկրանին դուք տեսնում եք կոսինուս բետան մինուս 9-41-րդը, ինչպես մենք ստացանք տանգենս բետա 49-րդ և կոտանգենս բետա 9-40-րդ։ Այստեղ ունենք 3 օրինակ, որտեղ նույնպես պետք կլինի կիրառել մեր նույնությունները։ Ունենք կոսինուս քառակուսի ալֆա հանած տանգենս ալֆա անգամ կոտանգենս ալֆա։ Տանգենս ալֆա անգամ կոտանգենս ալֆա հավասար է 1-ի, ապա կարելի է փոխարինել այս արտադրյալը 1-ով, կոսինուս քառակուսի ալֆա հանած 1 հավասար է մինուս սինուս քառակուսի ալֆայի։ Հաջորդ օրինակը 1-ից հանած կոսինուս քառակուսի ալֆա հարաբերվում է սինուս ալֆա կոսինուս ալֆա և անգամ կոտանգենս ալֆա։ Ունենք լուծումը պատրաստ է, ինչպես տեսնում եք, համարիչում ունենք սինուս քառակուսի ալֆա, հայտարարը արտագրեցինք և կոտանգենս ալֆայի փոխարեն գրել ենք կոսինուս ալֆա հարաբերած սինուս ալֆայի։ Կատարում ենք բոլոր կրճատումները և ստանում ենք 1։ Եվս 1 օրինակ ունենք, այնտեղ փակագծերում դուք տեսնում եք տարբերություն, 1-ը հարաբերած սինուս քառակուսի ալֆա հանած 1 անգամ տանգենս քառակուսի ալֆա։ Փակագծերում հարկավոր է բերել ընդհանուր հայտարարի, ստանում ենք կոտորակ 1 հանած սինուս քառակուսի ալֆա բաժանած սինուս քառակուսի ալֆայի և տանգենս քառակուսի ալֆայի փոխարեն գրում ենք սինուս քառակուսի ալֆա բաժանած կոսինուս քառակուսի ալֆայի։ Եվ կրճատում ենք, մենք ինչպես տեսնում եք, սկզբից ասեմ, նախապես մենք 1 մինուս սինուս քառակուսի ալֆան փոխարինում ենք կոսինուս քառակուսի ալֆայով, այո, և ինչպես տեսնում ենք, կրճատվում է և կոսինուս քառակուսի ալֆան, և սինուս քառակուսի ալֆան, և մենք ստանում ենք այստեղ 1։ Էկրանին դուք տեսնում եք արդեն ծանոթ ձեզ բանաձև, սինուս քառակուսի ալֆա գումարած կոսինուս քառակուսի ալֆա հավասար է 1-ի, և եթե մենք այս հավասարությունը բաժանենք կոսինուս քառակուսի ալֆայի, մենք կստանանք ևս 1 բանաձև, 1-ին գումարած տանգենս քառակուսի ալֆա հավասար է 1-ը հարաբերած կոսինուս քառակուսի ալֆայի։ Իսկ եթե բաժանենք նույն հավասարությունը սինուս քառակուսի ալֆայի, մենք կստանանք 1-ին գումարած կոտանգենս քառակուսի ալֆա հավասար է 1-ը բաժանած սինուս քառակուսի ալֆայի։ Երեխաներ, այս բանաձևերը բավական հաճախ ենք կիրառում օրինակների լուծելու ժամանակ և խնդիրների լուծելու ժամանակ, պետք են լինում երանկյունաչափական ֆունկցիաները, ապա խորհուրդ եմ տալիս ձեզ վարժվել, կիրառեք գիրքը, կարող եք գտնել նման օրինակները համացանցում, իսկ ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, կհանդիպենք 1 շաբաթ անց, հաջողություն։